անվտանգության, ազգային անվտանգության ծառայության սահմանապահ անձնակազմը զորքերի կազմավորման 30-ամյակի կապակցությամբ շարված է։ Սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Մարաչյան։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հարգելի ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհավորում եմ սահմանապահ զորքերի կազմավորման 30-ամյակի առիթով։ Ուրա! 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 Ընտրում եմ 1 րոպե լրությամբ հարգել Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված սահմանապահների եւ բոլոր հերոս հայորդիների հիշատակը։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հարգելի ծառայողներ, հարգելի գործընկերներ, բոլորիս շնորհավորում եմ սահմանապահ զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով։ Ընդհանրապես, ինչպես ցանկացած երկրում, Հայաստանի Հանրապետությունում էլ սահմանապահ զորքերը համարվում են զինված ուժերի մաս։ Եվ մեր ողջ պատմության ընթացքում Երրորդ Հանրապետության սահմանապահ զորքերը իրենց նպաստն են բերել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, անվտանգության պահպանմանը և մեր բանակի հետ կատարել են այն խնդիրները, որոնք դրված են եղել բանակի առաջ։ Բայց ուզում եմ ընդգծել, որ զուտ գաղափարի հայեցակարգի առումով սահմանապահ զորքերը ընդհանրապես խաղաղության սիմվոլ են և խաղաղության խորհրդանիշ, որովհետև այն սահմաններում, որի պահպանությունը հանձնված է սահմանապահ զորքերին, սովորաբար համարվում են խաղաղ սահմաններ, որտեղ ենթադրվում է, որ այդ սահմանների ուղղությամբ գտնվող երկրների պետությունների հետ կնքված է բարեկամության պայմանագիր կամ խաղաղության պայմանագիր, և սա շատ կարևոր հանգամանք է արձանագրելու։ Ես ինչպես ասացի, մեր սահմանապահ ծառայությունը, սահմանապահ զորքերը ըստ էության իրենց կազմավորումից ի վեր միշտ չէ եւ ամենուր չէ, որ այս գործառույթի տրամաբանությամբ են գործել։ Մենք գլուխ ենք խոնարհում, երբ հարգանքի տուրք ենք մատուցում սահմանապահ զորքերի այն ծառայողներին, ովքեր ընկել են հանուն հայրենիքի։ Բայց եվ ուզում եմ կրկին ընդգծել, որ հենց այս է մեր քաղաքականության տրամաբանությունը, որ մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները առանց բացառության հանձնվեն սահմանապահ զորքերի հսկողությանը, և բանակի ստորաբաժանումները վերադառնան մշտական տեղակայման վայրեր, և հենց զինված ուժերի տրամաբանության մեջ հենց այս նկատի ունենք խաղաղության օրակարգ ասելով, հենց այս նկատի ունենք, երբ որ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգ։
Իհարկե մենք հասկանում ենք, թե ինչ բարդությունների հետ է այս ամենը կախված։ Շատ է քննարկվում այն, որ այո, մեզ պետք է խաղաղություն, բայց ոչ ցանկացած գնով, բայց ոչ ամեն գնով։ Ընդհանրապես որևէ բան պետք չէ որևէ մեկին ամեն գնով կամ ցանկացած գնով, որովհետև ամեն ինչ ունի իր գինը եւ խաղաղության կարելի է հասնել ոչ թե ամեն ինչի գնով, ոչ թե ամեն գնով, այլ հենց խաղաղության գնով։ Ես այս առիթով այս ամենը ասում եմ ընդգծելու համար մեր քաղաքականության ուղղությունը եւ ցանկությունը, բայց նաեւ արձանագրելով, որ այս նպատակին հասնելու համար մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու, շատ բարդ եւ դժվարին ճանապարհ ունենք անցնելու։ Ցավոք սրտի, մեր երկրի առաջ կանգնած անվտանգային մարտահրավերները ոչ միայն լուծված չեն, այլև դրանք շարունակում են մնալ մտահոգիչ, եւ մենք բոլորս պիտի աշխատենք առաջին հերթին քաղաքական ղեկավարությունը երկրի, որպեսզի ապահովենք կայունություն եւ խաղաղություն մեր երկրի սահմանների երկայնքով, բայց մեծ հաշվով մեր ռազմավարական նպատակը հենց դա է. Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները հանձնել սահմանապահներին, որպեսզի նրանք կատարեն իրենց համար յուրահատուկ, իրենց հատուկ գործառույթներ։ Սահմանի պահպանություն, որի շրջանակներում մտնում է ապօրինի միգրացիայի դեմ պայքարը, ապօրինի սահմանահատումների դեմ պայքարը, ամենատարբեր ապօրինի գործունեության պայքարը, թմրամիջոցների ապօրինի շարժի դեմ պայքարը եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ ես կարևոր եմ համարում ընդգծել հենց այս համատեքստը սահմանապահ զորքերի ծառայության հետ կապված։ Բայց այս պահին խոսելով ապագայի մեր տեսլականի մասին, ուզում եմ ընդգծել այսօրը եւ անցյալը։ Պիտի եւս մեկ անգամ մեր խոնարհումը, մեր հարգանքի տուրքը բերենք սահմանապահ զորքերի բոլոր այն ծառայողներին, ովքեր ընկել են հանուն հայրենիքի եւ հանուն ապագայի։ Ես պիտի շնորհակալություն հայտնեմ բոլորիդ այս ընթացքում ձեր կատարած ծառայության համար, ձեր մատուցած ծառայության համար, այն, որ դուք կրում եք ուսադիրներ Հայաստանի Հանրապետության անունից, Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ընտանիքների անդամներին, որովհետև այդ ծառայությունը իր հետ դժվարություններ է բերում նաև ընտանիքների համար։ Եվ ես ուզում եմ հաջողություն մաղթել Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի բոլոր ծառայողներին, մեզ բոլորիս, Հայաստանի Հանրապետությանը, մեր առաքելության իրականացման գործում։ Իսկ մեր առաքելությունը մեկն է՝ ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգ, բարեկեցիկ զարգացումը եւ ապագան, ապահովել Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը եւ երաշխավորել, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, որպես ինքնուրույն պետություն, սերնդե սերունդ կփոխանցվի Հայաստանի Հանրապետության հպարտ եւ արժանապատիվ քաղաքացիներին։ Կրկին անգամ շնորհավորում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ծառայության համար։ Շնորհակալ եմ։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության եւ նվիրումի համար Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի կապիտան Հրանտ Գևորգի Արզումանյանը հետմահու պարգևատրվել է արիության մեդալով։ Պարգևը ստանում է եղբայրը։ Ավակ սերժանտ Կարլեն Էդիկի Սարգսյանը հետմահու պարգևատրվել է
մարտական ծառայության մեդալով պարգևը ստանում է հայրը։ Գնդապետ Վահան Վալերի Համբարձումյանը պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Պարոն վարչապետ, Գնդապետ Համբարձումյանը պարգևատրման համար ներկայացավ։ Ծառայում է Հայաստանի Հանրապետությանը։ Մայոր Վլադիմիր Սերգեյի Թումասյանը պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Պարոն վարչապետ, Մայոր Թումասյանը պարգևատրման համար ներկայացավ։ Ծառայում է Հայաստանի Հանրապետությանը։